Այսօր ես փորձելու եմ անցկացնել 24 ժամ ձեռնաշղթաներով։ Տեսանյութն իսկապես շատ հետաքրքիր է ստացվել, այնպես որ մնա մինչև վերջ ինձ հետ։ Իրանցրել ես։ Հարգելի բաժանորդներ, մենք էլի ու էլի գտնվում ենք Ամերիկայի խանութներից մեկում ու ստեղից պետքա ձեռնաշղթա գտնենք, որպեսզի կարողանանք նկարենք մեր այսօրվա չելենջը։ Ասեմ, որ այսօրվա չելենջը հրաշալի է լինելու։ Ես արդեն պատկերացնում եմ, թե ինչ տիպի բարդություններ են ինձ սպասվում։ Ուզում եմ հենց հիմա գնանք ու արդեն ման գանք մեր ձեռնաշղթաները ու սկսենք մեր այսօրվա չելենջը։ Գնացինք։ Արո, էս չես անում։ Արիստել արա։ Արա։ Հարգելի բաժանորդներ, խնդրում եմ սա երբեք չկրկնեք։ Ինչ եմ անում արա։ Դե ինչ հարգելիներս վերջապես կարողացանք գտնել, արդեն կարող ենք սա գնել եւ սկսել մեր այսօրվա չելենջը։ Գնացինք։ Քարը ամոթ անջտում եմ։ Վերջապես գնացինք ու դուրս եկանք խանութից։ Առաջարկում եմ արդեն սկսենք մեր այսօրվա չելենջը։ Ես արդեն պատկերացնում եմ, թե ինչ տիպի դժվար վիդեո է այսօր ինձ սպասվում, բայց ձեզ համար հուսով եմ, որ շատ հետաքրքիր վիդեո կլինի։ Դե ինչ առաջարկում եմ արդեն անցնենք գործի։ Գնացինք։ Սա բանալիներն է մեր եւ մեր ձեռնաշղթան եկեք հանենք։ Այ մեր ձեռնաշղթաները, սա էլ մեզ պետք չի, առաջարկում եմ գցենք աղբամանի մեջ եւ սկսենք մեր այսօրվա չելենջը։ Գնացինք։ Ես մի ձեռը կարող եմ անել, բայց մյուսը կխնդրենք գրիգը կանի։ Դե ինչ մեր չելենջը հայտարարում եմ օֆիցիալ սկսված։ Առաջարկում եմ գիտես ինչ անենք, այս բան ես օրինակ ահավոր սոված եմ գրիգ։ Արի գնանք մեր տուն հաց ուտենք։ Մազերը սարա, քամին, բայ։ Չէ մենք կարող եմ դզեմ են ձեռներս տեղը։ Լավ, առաջարկում եմ գնանք տուն ու պատրաստենք ուտելիք, գնացինք։ Արա, բայց ինչ դժվար է լինելու։ Ու գիտես, այս չելենջի ամենազզվելի պահը որն է, որ մարդիկ նայում են կողքից ես ոնց եմ սենց ձեռներով քայլում, ահա որ է լուրջ։ Այսօր կալանավարից փախուստի է դիմել խիստ վտանգավոր հանցագործ Լեռնիկ Սարոյանը, կենթանի մականունով։ Այժմ դուք տեսնում եք նրա պատկերը։ Ժողովուրդ, այս ամեն ինչը անհարմար լինելուն մեկտեղ ահա որ ցավացնում է իմ ձեռքերը, բայց դե պետքա դիմանամ։ Դե ինչ հարգելիներս արդեն հասանք տուն։ Գիտեք ինչն է դժվար լինելու, տան դուռը բացելը, պետքա բանալիով բացեմ այս ձեռներով։ Արա բանալին քո սունկի մեջ է գերի, պետքա սունկից է հանեմ, ոյ քու, հավել եկեք։ Օ, շատ դժվար է։ Հու, վերջապես։ Հա, իդեպ ժողովուրդ էլի մի հատ խնդրում եմ ստեղ նայեք։ Ինչպես հիշում եք, շաբաթներ առաջ ես արել էի խաղարկություն ու ինչպես նկատեցիք մրցանակները պետքա դնեմ այս տուփի մեջ ու ուղարկեմ Հայաստան, երևի այսօր։ Հա, գրիգ առաջարկում եմ հենց այս ձեռներով է անենք։ Համե հետաքրքիր կլինի, ինչ կասես։ Արա ուզում եմ քորեմ գլուխս, հələ պասի։ Արա, քորա բալի։ Ինչ անեմ, միակ բանն է, խնդում ես։ Ու ինչպես նկատեցիք, ամեն իրից ես ավել եմ ուղարկում, քանի որ հետագայում սպասվում են էլի խաղարկություններ։ Այնպես որ եթե դեռ չեք շահել այս իրերից որևէ մեկը, դուք դեռ շանս ունեք, կարող եք էլի շահել։ Մի խոսքով սենց շատ բաներ եմ ուղարկելու Հայաստան, շուտով կարող եք սպասել նորությունների, թե ինչպիսի խաղարկություն է սպասվում, բայց ավելի լավ է եկեք չխոսանք, թե ինչ է սպասվում հետագայում, դուք ավելի լավ է սպասեք նորությունների, քանի որ հետագայում ուղղակի չեք պատկերացնում, թե ձեզ ինչեր է սպասվում, որովհետև իսկականից են որ բում Չէ գրիգ։ Առաջարկում գնանք այս կոշիկները հանենք, դրա տեղը հագնենք հողաթափերը, հետո կգնանք կլվացվենք, նոր արդեն կանցնենք ուտելիքը պատրաստելուն, գնացինք։ Իսկույն կոշիկ հանելը ամենահեշտն է, ընդհանրապես այսպես պետք է անես։ Հայ դեպ մի հատ նասկիներս նայեք։ Պլան։ Այ եկեք հիմա գնանք ձեռքերը լվանալու։ Այ արա ոնց եմ անելու։ Բարև ձեզ։ Բարեցես։ Պետք է եւս ես նստեմ ստեղ, այս սրան ջուրը բացեցի։ Օրա ոնց եմ անելու։ Այն, օրա մենակ մայքից չքսեմ։ Իսկականից ահա որ է։ Օրա դժվար է։ Մեջքս ցավոց։ Ույ ձեր չկա գրիգ։ Համարյա բացի։ Всё, փակեցինք։ Օ, չի մտածի որ մարդ կարա ձեռքերը լվալով այսքան հոգնի։ Լուրջ եմ ասեմ ջանս բռնվեց, օրա սենց անելուց։ Լավ եկի գնանք արդեն ուտեստը պատրաստենք։ Օ, սենց հա ալնելու ամեն ինչ օրա։ Ես չեմ կարող 24 ժամ սենց ձգեմ, ահա որ է։ Ջոտում եմ գիսը։ Գնացինք։ Որ ճիշտ ասեմ, երկար մտածեցի թե ինչ արժի ուտել, այլ պատկերացրի որ սենց ձեռքերով ինչ-որ բան սարքել դա ահա որ բարդ կլիներ, ուղղակի անհնար կլիներ։ Միակ բանը ինձ թվում է որ հնարավոր է այս պահին անել, դա նուտելա քսելն է հացի վրա։ Սենց ձեռքերով ինձ թվում է դա էլ կլինի անհնար, որովհետև քսելուց ինձ թվում է սարքը քսեմ շորից վրա։ Ուրեմն ստեղ ես արդեն հանել եմ հացը, մեզ պետքա դանակ, որպեսզի նուտելան կարողանանք քսել։
Ուրեմն դանակը արդեն ունենք, մեզ մնաց նուտելան, իսկ նուտելան գտնվում է այս դարակում։ Բացեցի, այս նուտելան ստեղ շատ բարդ է ժողովուրդ։ Կարասավ ջանս ցավում է, լուրջ եմ ասում, միած շարժում անում եմ։ Վերջ, հեսա, վերջ։ Այսքան վերջ է, սա դեռ սկիզբն է։ Ոնց եմ քսելու։ Վերցնում ենք մի հատ հացի կտոր։ Բացում ենք նուտելան։ Մենակ խելցում եմ շորից չքսի։ Չէ, ես ավելի բարդ էի պատկերացնում ժողովուրդ, լավ է քսեցինք, տեսակ։ Всё, ինձ թվում է ընտիրա, առանց այս շղթաների ավելի վատ կքսեի իմ կարծիքով, ուղղակի անսպասելի էր ոնց կարողացա սենց քսեմ, էլի մեծ տեղ նայեք։ Օրա ուտելն է դժվար լինելու։ Իսկապես ահավոր է ուտելու պահը շատ բարդ է։ Այն հասա։ Ժողովուրդ վերջապես ստացվեց, այնպես սոված էի լուրջ եմ ասում եմ, որ Օրա դժվար է, չի ասնում ձեռս։ Դուրս չի ասնում։ Հարգելի բաժանորդներ, իջեք ու այս վիդեոյի տակ դրեք ձեր կողմից լայք, հավաքում ենք 20,000 լայք։ Ես հավատում եմ, որ դուք կարող եք անել դա։ Նաև իջեք մեկնաբանությունների բաժին ու գրեք ձեր կողմից կրեատիվ մեկնաբանություն, ասեմ, որ ես կարդում եմ ձեր գրած բոլոր մեկնաբանությունները, այնպես որ ակտիվորեն գրեք ձեր կողմից մեկնաբանություն։ Օրա գրիկ, լուրջ եմ ասում, չես հավատա, թե ինչա գտնվում նուտելայի մեջ։ Լուրջ աշկերի չես հավատա։ Լարինա, իստենա, յարա։ Արա տենում ես կարմիր նշանն է։ Արի սխմենք դառնա մոխրագույն։ Հարգելի բաժանորդներ, փոքրացրեք այս վիդեոյի ներքևում կտեսնեք կարմիր նշան։ Սեղմեք այդ կարմիր նշանին, կոտրեք այդ կարմիր նշանը, գլխով տվեք, ջարդեք այդ կարմիր նշանը, քացով տվեք, ծխեք այդ կարմիր նշանը։ Հանեք ձեր տապեշկեն, շպրտեք վրեն, հետո մյուսը հանեք, այսպես շպրտեք վրեն։ Ու կդառնա մոխրագույն այդ կարմիր նշանը, նաև դուք կլինեք իմ ալիքի բաժանորդ ու այլևս բաց չեք թողնի հետագա ավելի ու ավելի հետաքրքիր վիդեոները։ Օգնեք հնարավորինս շուտ հասնենք 200,000 բաժանորդ։ Ես հավատում եմ, որ դուք կարող եք դա անել ընդամենը ինչքան 2 ամսում, մի ամսում, չէ՞, կարա, չէ՞, մի ամսում որ ուզեք կանեք։ Հենց որ իջեք ու սեղմեք այդ կարմիր նշանին։ Իսկ մենք անցնում ենք առաջ։ Հարգելի բաժանորդներ, ներկապային եկել ենք բենզին լցնելու, ճիշտ է, ես մեքենան չկարողացա վարել սենց ձեռքերով։ Դրա համար խնդրեցի ինձ համար վարեցին ու եկանք որպեսզի պարզենք արդյոք հնարավոր է ձեռնաշխտաներով լցնել բենզին։ Օրինակ ինչ շատ հետաքրքիր է, ինձ թվում է ահավոր բարդ կլինի, բայց եկեք փորձենք։ Հա ու մի բան էլ ասեմ, ԱՄՆ-ում դու ինքդ գալիս ես ու քո բենզինը լցնում ես։ Արդեն զգում եմ դժվարությունները ժողովուրդ, դեմ բացեցինք բակը։ Սխմում ենք ստեղ։ Մնում է սեղմել սա։ Փաստորեն հնարավոր է նույնիսկ բենզին լցնել ձեռնաշխտաներով, բայց իհարկե ձեռներս ահավոր ցավում է։ Վերջ, դնում ենք սապերը։ Վերջ, փակեցինք։ Այս չելենջն էլ համարում եմ կատարված, անցնում ենք առաջ։ Հիմա այս ձեռնաշխտաները ձեռքից կփորձեմ նվագել դաշնյակ։ Իմ կարծիքով դա անհնար կլինի, բայց եկեք փորձենք։ Ինձ թվում է մի ձեռով կկարողանամ, բայց 2 ձեռով ինձ թվում է ահավոր դժվար կլինի։ Լավ, եկեք փորձենք, բայց ո՞նց եմ անելու առ։ Մի ձեռով կարամ ասենք, բայց 2 ձեռով ահավոր է։ Մի ձեռով հեշտ է։ Գրիվ այսօրվա իմ իրավիճակն է, չէ՞ ես երկը։ Ինձ թվում է մի ձեռով ահավոր հեշտ էր, առաջարկում եմ 2 ձեռքով փորձենք։ Օրա, բար չկարանա։ Լավ, բաս փորձենք։ Օրա, ահավոր է։ Օրա, բռնվա։ Լուրջ եմ ասում ձգվավ ուսս։ Նայ ուրիշ բան եմ նվագում, նայ։ Չեղավ, որա շատ դժվար է սենց, անհնար է ուղղակի ժողովուրդ, էլ մի հատ է պասի։ Ձեռս պողուկվավ տեղից լուրջ եմ ասում։ Ժողովուրդ իսկապես չեմ դիմանում սրանցով, ձեռքերս ահավոր է ցավացնում, բայց առաջարկում եմ դեռ չհանենք ու շարունակենք մնալ սրանով։ Առաջարկում եմ գնանք ու փորձենք ատամները լվալ սենց ձեռքերով, տեսնենք արդյոք դա հնարավոր է թե չէ։ Ինձ թվում է դա անհնար է լինելու, բայց փորձը փորձանք չգնացինք։ Եկեք մի հատ վերցնենք մեր ատամի չոտկը, էսա։ Բացում ենք։ Հիմա վերցնում ենք ատամի ածուկը, բացենք։ Այս ձեռնաշխտաները դիմացից դրացինենք, ինձ թվում է ամեն ինչ կկարողանանք անենք, բայց դե մենք իրադու ենք սենց արել հետևից, որպեսզի հնարավորինս դժվար լինի մեր այսօրվա չելենջը։ Ինչպես դեպան ատամները ձեռնաշխտաներով դասընթացներ կար կոմեդիի կողմից։ Ձեռներս ահավոր ցավն ժողովուրդ։
Սա համարում եմ կատարված, մենք արեցինք սա, ճիշտ է ահա որ դժվար էր, բայց փաստորեն հնարավոր է ձեռնարկություններով ատամները լվանալ։ Կարող ենք sense հետևը փակելու փոխարեն դիմացը փակել ու ավելի հեշտ կլիներ մեր challenge-ը, բայց ինձ թվում է sense ավելի հետաքրքիր անցավ։ Այժմ եկավ տուփը դասավորելու ժամանակը, պետքա sense ձեռքերով փորձեմ դասավորել այս տուփը ու ուղարկեմ ձեզ։ Այնպես որ ինձ իրերը հասնի ձեզ, կարող եք ձեր ընկերներին պատմել, թե ինչպես է այս իրերը դրվել տուփի մեջ ու հասել ձեզ։ Ահա որ անսովոր է, չէ՞ որ ձեր իրերը հիմա ձեռնարկություններով ես դնելու եմ։ Բայց ինձ թվում է տես շատ հետաքրքիր կլինի ու զվարճալի կլինի։ Եկեք մի հատ փորձենք դնենք մեր այսօրվա առաջին իրը։ Եթե դժվար եղավ, անկեղծ կարողանամ շարունակել։ Որ անկարծ կոտրված հասնի, դա իմ մեղքով չի ժողովուրդ, դա Գրիգի մեղքով է, չէ՞ Գրիգ։ Շատ սիրունական։ Հրաշքա չէ։ Հələ զգալ ինչ եմ անում։ Այո, հələ նա ինչ հրաշալի է մեջը։ Ուզես, ես չէի կարա դասավորել, նա ինչ հավասար է դասավորած։ Ուրեմն ստեղ նայեք թե հիմա ինչ եմ անում։ Վայքո։ Նայ Գրիգ։ Հոպ։ Այո։ Հոպ։ Եթե ձեր լույսը փչացած հասնի, դա Գրիգորի մեղքով է։ Բայց հələ մի հատ ստեղ նայեք, հələ մի հատ նայեք ինչ հրաշալի է։ Բայց եթե անկեղծ վիդեոյի վերջում սրանք հանելու եմ ու սիրուն դասավորեմ, այնպես որ հանգիստ եղեք, ձեր իրերը հաստատ անփորձանք տեղ կհասնի, հաստատ ես ցես չեմ ուղարկի։ Որ բայց լստեին այս ինչ եմ օրը։ Ոնց է ճաշ լինի։ Ինձ թվում է մեր այսօրվա վիդեոն հաջողված էր, Գրիգ ջան, արդեն խնդրում եմ, էլի արցակի, ես արդեն չեմ դիմանում, ցավում է ձեռներս։ Արգացրա։ Օրա վերջապես էլ ոնց է կարմիր էս էլ արա։ Այսի լավ էս ես կանեմ։ Վերջապես արա բրծնում ենք։ Արա ջան, այնքան է ցավացել այս վիդեոյի ընթացքում ձեռներս, որ նենց տպավորության ոնց որ մինչև հիմա դերած լինի ձեռներից։ Չգիտեմ, ինձ թվում է այսօրվա վիդեոն շատ լավն էր։ Եթե դուք եք այդպես կարծում, հենց հիմա իջեք ու այս վիդեոյի տակ դրեք ձեր կողմից լայք, բաժանորդագրվեք ալիքին, օգնեք հնարավորինս շուտ հասնեմ 200,000 բաժանորդի։ Այս վիդեոյի տակ հավաքում ենք 20,000 լայք։ Նաև բաժանորդագրվեք իմ Instagram-ին, այնտեղ կտեսնեք հետաքրքիր նկարներ, հետաքրքիր story-ներ, նաև առաջինը կիմանաք թե ինչպիսի վիդեո է սպասվում ձեզ, այնպես որ բաժանորդագրվեք։ Մեկնաբանությունների բաժնում դրեք պլյուս, եթե մինչև այստեղ նայեցիք վիդեոն։ Դե ինչ այսօրվա համար պատրաստել է այսքանը։ Լավ մնացեք հարգելի բաժանորդներ։ Կհանդիպենք հուսով եմ շատ շուտով։ Ցտեսություն։